Աջարը սակարդոլուս էրոնուլիշ ռոմիս բազրիս էրտիան սիստեմաշի չայրդվեպա, շեսաբամսի ոտխմխրիվի մեմորանդումի տղես կապորմտա, սակարդոլուս ժանդացույ սամինիստրո սոցիալուրի մոմսախուրաբի սաղագենտո, աջարս ժանդացույ Ակմեպիս ագենտոս ինպորմացիտ գեիսատույս ուծգեպաշի ոտսիատազ մետի սամուշավոս մածի էբելի է ռեգիստրիրեպուլի։ Սակարդոլուս ճանդացույ սամինիստրոյ շրոմիսադա դասակմեպիս պոլիտիկիս դեպարտամենտիս ուպրոսիս գանցխետ Կոլևիս մի խատույթ աչյոնը կոլև ամրով մի ուղետոտիմ սարով արսևով սուականտորի պոզիցի էպիս, խոտասխոմի մարդուլ էպիտ, դա շեսավամիսատ արսևոս դիպլոմիրեպուլի Սամշոս Մածիևլևի, Սամծուխորոտ արպասուխ շոմիս բազրիս ակտիուրի պոլիտիկա գանխործիալդես գողանաշի, ակտիուր պոլիտիկա շի գուլիսմով մումզադեպա կադամզադեպիս պրոգրամեպիս գանխործիալելաս։ Ամնիշնովանի էրս ախոնցիպոտացիալությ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  Սամշավ գամուսիլեպիս կազի երեպա իկնեպա չենց օրգանիզացիև շորիս, դա պլիուս համաս առասակվրոյելի էր աձ ուղել այս ունիզ էր ումելից մի մարդուլի արի չենց ակմիոնովիս էպեկտուրովիս գազիսապս։